Սախանյան. Պարոն Վարչապետ, Գերմանիայում հայտարարեցիք, որ Լաչինի միջանցքի արգելափակումը Հայաստան դեմ նոր լայնածավալ ագրեսիայի նախապատրաստում է։ Հիմա Հայաստանը կանգնած է նոր լայնածավալ պատերազմի եզրին, որոնք են Ադրբեջանի զսպող մեխանիզմները և որքան երկար այդ մեխանիզմը կարող են գործադրվել։ Տեսեք, եթե դուք հետևում եք լրահոսին, պետք է կարծում եմ տեսնենք Ադրբեջանի շարունակվող ագրեսիվ ռետորիկան և քաղաքականություն, որը անընդհատ աճել է և աճել է նաև 20-ի պատերազմից առաջ, աճել է 20-ի պատերազմից հետո, և ես կարծում եմ, որ այո, հիմա շատ մեծ է էսկալացիայի հավանականությունը և Հայաստանի երկայնքով և Լեռնային Ղարաբաղ։ Ինչից է իմ եզրակայությունը, իմ եզրակայությունը Ադրբեջանի ավելի ու ավելի ագրեսիվ դարձող հռետորաբանությունից է և իհարկե կան որոշակի այլ տվյալներ։ Հիմա տեսեք զսպման մեխանիզմների մասին։ Մենք համոզված ենք և 100%-ով գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի, որ նախաձեռնում է ագրեսիվ գործողություններ և էսկալացիա։ Այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը համաձայնվեց, կամ որոշում կայացրեց հրավիրել Եվրամիության դիտորդներին։ Նախորդ ասուլիսին, եթե չեմ սխալում, մենք այդ թեմայի շուրջ խոսելու առիթ ունեցել ենք, թե ինչու և ինչպես ծագեց այդ գաղափարը, որտեվ թե 20-ի պատերազմի առաջ, հետո, դրանից հետո, Ադրբեջանը ցանկացած էսկալացիա բացատրում էր Հայաստանի գործողությունները։ Եվ մենք ի վերջո հասկանալով, որ հարցեր ենք ստանում այդպիսի, նաև Եվրամիության մեր գործընկերների կողմից, մենք ասացինք, մենք դեմ չենք, եթե դուք դիտորդներ ուղարկեք, որպեսզի դուք մեր տեղեկատվության վրա հիմնվելու անհրաժեշտություն չունենաք, դուք տեղից ունենաք տեղեկատվություն և մեր և Ադրբեջանի տեղեկատվությունը ծանրութեթև անելու անհրաժեշտություն չունենաք։ Եվ ինչալոց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2022 թվականի հոկտեմբերին Պրագայում նախնական պայմանավորվածություն այն էր, որ Եվրամիության դիտորդներ պետք է լինեն և սահմանի երկու կողմերից, կամ շփման գծի երկու կողմից, և Հայաստանի և Ադրբեջան։ Այդ որում Ադրբեջանի նախագահը, Ֆրանսիայի նախագահի և Եվրամիության խորհրդի նախագահի ներկայությամբ համաձայնվեց, բայց հետագայում հրաժարվեց այդ տարբերակից։ Եվ մենք համոզված ենք նաև, որ այնտեղ տարբեր թեմաներ շոշափվեցին, նույն ընթացքում Ադրբեջանը մեզ մեղադրում էր Լեռնային Ղարաբաղում զինված ուժեր ունենալու կամ բանակ ունենալու մեջ։ Ես ասացի, որ մենք ինչպես հայտարարել ենք, Լեռնային Ղարաբաղում բանակ չունենք, եւ որ Ադրբեջանի նախագահը ասում էր, որ ունեք, ես ասացի, շատ լավ, այս բանավեճը կարծում եմ վերջ չունի։ Մենք կարող ենք անել հետևյալը, մենք միջազգային դիտորդներ հրավիրենք Լեռնային Ղարաբաղ, թող իրենք գնահատեն տեղում իրավիճակը և հանդեսական զեկույցով, դա կլինի այդ հարցի լուծումը։ Ադրբեջան մերժեց այս տարբերակը և սա կարևոր հանգամանք է հաշվի առնելու, և հիմա էլ ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը պետք է արձանագրի, որ այո, շատ մեծ է վտանգը նոր էսկալացիայի, և կարծում եմ, որ այս առումով առավել ևս հաշվի առնելով Լաչինի միջանցքի փակ լինելը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի առկայությունը և նաև էթնիկ զտումներ իրականացնելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ շատ պատեհ կլինի, որ Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ ուղարկվի միջազգային փաստահավաք առաքելություն։ Եվ սա ամենակարևոր արձանագրումն է,
Ինչ վերաբերում է ընդհանրապես ավելի գլոբալ առումով, թույլ տվեք պնդել, որ բոլոր ֆիզիկական, քաղաքական, աշխարհքաղաքական գործոնների ծանդին ամենամեծ և ամենակարևոր գործոնը կամքն է, մարդկային կամքն է և ժողովրդի կամքն է։ Եվ ես միշտ ասել եմ և չգիտեմ գուցե հրապարակային, այդ մասին չեմ ասել գուցե աշխատանքային, բայց այն ամենայնիվ այստեղ ամենակարևոր գործոնը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի սեփական հայրենիքում ապրելու կամքն է։ Մեծ հաշվով սրա մասին է խոսքը։ Այսօրվա պրոցեսներ ինչի մասին են։ Ադրբեջանը փորձում է կոտրել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իր հայրենիքում ապրելու կամքը։ Եթե այդ կամքը մնաց ամուր և անսասան, դա է բոլոր հետագա իրադարձությունների հիմքը։ Եվ ընդհանրապես շարունակելով կարող եմ ասել նաև Հայաստանի մասին, մեր մասին, մեր ժողովրդի մասին։ Եթե, կամ ոչ թե եթե, եթե որև մեկը մտածում է, որ անկախ պետություն ունենալու Հայաստանի ժողովրդի կամքը կարելի է կոտրել, ես այդպես չեմ մտածում, և մենք պետք է մեր կամքը իցույց դնենք անկախ ինքնիշխան պետություն ունենալու վերաբերյալ, և այս կամքն է ամենակարևորը, մնացածը իմ կարծիքով լուծվող հարցերը։ Հետևաբար ես չեմ ասում, որ միայն կամքով է, բայց ամեն ինչ ի վերջո իրականության մեջ արտահայտվում է կամքով կամ դրա բացակայությամբ։ Եվ շատ կարևոր են, որ մենք նկատենք և գնահատենք, այսինքն գնահատենք գնահատական տալու իմաստով անկախ ինքնիշխան պետություն ունենալու կամքը թուլացնելուն ուղված այն գործողությունները, որոնք բոլոր դեպքերում ունեն արտաքին աղբյուր։ Հայաստանի ներսում այդպեսի աղբյուր չկա։ Եթե Հայաստանի ներսում կան դրսևորումներ, կամ Լեռնային Ղարաբաղի ներսում կան դրսևորումներ, այդ դրսևորումները ունեն միայն արտաքին աղբյուր։ Եվ մենք որպես պետություն, որպես հանրություն պետք է վիճակի լինենք այդ երևույթները գնահատելու։ Իսկ էսկալացիայի հավանականությունը, այո, համարում եմ մեծ, բայց շատ կարևոր եմ համարում, որ մենք կարողանանք ապացուցելի դարձնել, որ այդ էսկալացիայի հեղինակը մենք չենք։ Հայաստանի սահմանի երկայնքով մենք այդ խնդիրը լուծել ենք։ Լեռնային Ղարաբաղում նույնպես այդ գործիքը կա, և հույս ունեմ, որ այդ գործիքը պատշաճ կաշխատի, խոսքը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի և նրանց կողմից հրապարակվող փաստերի մասին։ Շնորհակալություն։